Cariți, jen por dukasa. Secund în zniț havet herum, havet an hasa șarum. Ansem miai zeptan motov, testem stvere pati. Tohim dimaț mișt palmanan, amen dar pasa șarum. Pogoț jelnem, hrdehi pes jerevas. Հերմից այլեց ուանց կենաս, դահնես սիրած աշխարում։ Մի առավոտ միայն ժպտաս, ինչպես արևն ամպերից, այն ու հետև թող միշտ անձրև թափվի վրաս աշխարում։ Գնում եմ ես, մերժված, դարդում, մնաս վարյա, բայց կրկին, շնորհակալ եմ աշխարից, երբ որ դու կաս աշխարում։ Ապրես։